Ամենայորենց դիրների պատվիրակությունը, որը եղել է այն մի քանի վայրերում, որտեղ գվատեմալացի 7-ամյա աղջիկը մինչև մահանալը եղել է դաշնային կառավարության ենթակա խնամքի կետերում, պահանջում է ԱՄՆ-ի սահմանային պաշտպանության գործակալության ղեկավարի հրաժարականը։ Ըստ իշխանությունների հայտնած տվյալների, Ջակելին Քալ Մակուինը մահացել է 2 օր անց այն բանից հետո, երբ 161 այլ միգրանտների հետ Նյու Մեքսիկո նահանգի անապատային մի հատվածում այս ամսվա սկզբին ձերբակալվել էին սահմանապահուժերի կողմից։ Պատվիրակության անդամներից մի կոնգրեսական ասում է, թե այն հաստատությունը, որտեղ պահվել է աղջնակը, տիրում են անմարդկային պայմաններ և կոչ անում սկսել անկախ հետաքննություն, պարզելու նրա մահվան հանգամանքները և ճշտելու համար, արդյոք հնարավոր էր կանխել նրա մահը, թե ոչ։ Պատվիրակության անդամները նաև հայտարարում են, որ Մեքսիկայի հետ սահմանին պատ կառուցելու նախագահ Դոնալդ Թրամփի պնդումները հեռու են իրականությունից և որ դրա փոխարեն անհրաժեշտ են լավ սարքավորումներ, աշխատանքի ճիշտ կազմակերպում և մարզումներ։ Սահմանային պատի կառուցումը ֆինանսավորելու Թրամփի առաջարկի շուրջ են Սպիտակ տունն ու Կոնգրեսը հայտնվել լուրջ տարաձայնությունների մեջ, և եթե մոտ օրերս համաձայնություն չկայացվի բյուջեի հարցում, պետական հաստատությունները կարող են ժամանակավորապես փակվել։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։